It is my great joy Ինձ համար մեծ ուրախություն է and my great privilege եւ մեծ արտոնություն to be here today. որ այսօր այստեղ եմ And I will explain in a moment why. Քիչ անց կբացատրեմ թե ինչու You have heard from two godly women. Դուք այսօր լսեցիք երկու աստվածահաճ կանանցից Both of them in their own ways Երկուսն էլ իրենց ճանապարհով, իրենց ձևով have suffered. տառապել են And until you suffer, եւ մինչեւ չտառապես it's very hard շատ դժվար է լինում to share. կիսվելը, խոսելը It takes suffering to grow. Տառապանքը պետք է որպիսի աճես And the Armenian people եւ հայերը know this. այս բանը գիտեն And maybe you wonder, եւ գուցե քեզ հետաքրքրել է why is Billy Graham's daughter in Armenia? ինչու է Բիլի Գրեմի աղջիկը Հայաստանում Well, over 100 years ago, ասեմ 100 տարի առաջ դրանից էլ ավելի there was a family, մի ընտանիք կար a very wealthy family, մի շատ հարուստ ընտանիք an Armenian family, հայ ընտանիք a very generous family, շատ առատաձեռն ընտանիք a very hospitable family, շատ հյուրասեր ընտանիք and they lived in a very wealthy village in Turkey, central Turkey. Եվ նրանք ապրում էին կենտրոնական Թուրքիայում մի հարուստ գյուղում So over 100 years ago, Եվ այդպես 100 տարի առաջ the mother in the family այդ ընտանիքի մայրը suddenly became ill. հանկարծ հիվանդացավ So her husband took her to the hospital. Ամուսինը նրան տարավ հիվանդանոց It happened to be a mission hospital, an American mission hospital. Պարզվեց, որ դա մի ամերիկյան միսիոներական հիվանդանոց է The man that did surgery on her, the surgeon, Այն վիրաբուժը, ով որ կատարեց վիրահատությունը, he was also obviously a Christian, թերևս հավատացյալ էր, քրիստոնյա, and his wife went to visit this woman. ու այդ վիրաբուժի կինը գնում է այցելելու այդ հայ կնոջը And for the first time, she explained to this woman how you can have not only a religion, but a relationship with Jesus Christ. Եվ առաջին անգամ այդ հայ կնոջը բացատրում է, թե ինչպես կարելի է ոչ միայն կրոնի մասին իմանալ, այլև հարաբերություն ունենալ Հիսուս Քրիստոսի հետ։ For by grace are you saved, she taught her. Բացատրում է նրան, որ դու շնորհով ես փրկվում, That is nothing in ourselves. որ մենք մեզնով ոչինչ չենք կարող But անել, it is a gift of God. այլ դա Աստծո ընծան է, նվերը։ Then she gave this woman Հետո նա այդ կնոջը տալիս է a Bible. Աստվածաշունչ։ She took her Bible back to her village. Այս կինը իր Աստվածաշունչը իր հետ տանում է իր գյուղ, She shared, and tell them her name is Light. նրա անունը չի կարողանում հայերեն արտասան լուսաբեր։ Այդ կնոջ անունը լինում է լուսաբեր։ She went back to her village. Այդ կինը վերադառնում է իր գյուղը, She shared with her husband. ամուսնու հետ կիսվում She insisted her family go to church. եւ պնդում, որ իր ընտանիքը գնա եկեղեցի։ She insisted her family read the Bible. Եվ նաեւ համոզում է, որ ընտանիքը Աստվածաշունչ կարդա։ She shared in her village. Իր գյուղում կիսվում է, պատմում է։ This young couple Եվ այս երիտասարդ զույգը had 3 daughters. 3 դուստր է ունենում։ Angèle, Անժելը, Virginie, Վերժինե, and Armanouche. Եվ Արմանուշ, And no sons. որդի չեն ունենում։ But the father Բայց հայրը was a progressive thinking father, առաջադեմ հայացքների տեր մարդ էր, a kind man, բարի մարդ էր, and he wanted his daughters to be educated. եւ նա ուզում էր, որ իր աղջիկները կրթվեն։ But in those days, the Turkish government did not provide education for the Armenians except to a certain level. Բայց այդ օրերում Թուրքիայի կառավարությունը կրթություն չէր ապահովում հայերի համար։ Միայն ինչ որ մակարդակ էին So he թողնում։ began to look for schools. Եւ նրանք սկսում են ինչ որ կրթօջախ փնտրել։ And he knew that there was an American school, Եվ այդ հայրը իմանում է, որ մի ամերիկյան դպրոց կա, a Christian boarding school, քրիստոնեական հատուկ դպրոց, also in Turkey. էլի Թուրքիայում, And so he brought in a tutor.
Ոստի նա այնտեղից մասնավոր ուսուցիչ է բերում։ But as we have heard, God has a plan for everything, even the tiny details of our life. Ինչպես մենք լսեցինք, Աստված ամեն բանի համար ծրագիր ունի, նույնիսկ մեր կյանքի մանրունքների վերաբերյալ։ This tutor was also a Christian. Այդ մասնավոր ուսուցիչը նույնպես հավատացյալ է լինում, քրիստոնյա։ He began to teach the girls English as well as teaching the family the scriptures. Նա սկսում է այս աղջիկներին անգլերեն սովորեցնել, ինչպես նաև ամբողջ ընտանիքին սկսում է Աստվածաշունչ սովորեցնել։ Soon they went to school. Եվ կարճ ժամանակից նրանք գնում են դպրոց։ During their time in this school, Եվ այդ սովորելու ժամանակ a revival took place. արթնություն է սկսվում։ The students began to pray, Այդ սովորողները սկսում են աղոթել, read their Bible, Աստվածաշունչ կարդալ, weep, արտասվել, repent. ապաշխարել, A revival took place. արթնություն է բռնկվում։ And Angel, the eldest, Եվ Անժելը, այդ ընտանիքի ավագ դուստերը, felt a special calling from God Աստծուց հատուկ կանչվածություն է զգում, that she was not to marry, որ ինքը պիտի չամուսնանա, but that she was to give her life to God այլ որ իր կյանքը պիտի նվիրի and Աստծուն to serve Him ու ծառայի for Աստծուն the rest of her life. իր մնացյալ կյանքում։ She went back home to her village Հետո վերադառնում է իր գյուղ and discovered ու that բացահայտում, her father had already promised her to a young man. որ իր հայրը արդեն ինչ որ մի երիտասարդի խոստացել էր, որ աղջկան կնության կտա։ And as you know, especially in those days in Armenian culture, Եվ ինչպես գիտեք, հատկապես այդ օրերում հայկական the մշակույթում girls were very respectful of their fathers and obeyed their fathers. աղջիկները մեծ հարգանքով էին վերաբերում իրենց հայրերին եւ հնազանդվում էին նրանց։ So she married a very kind man. Ոստի նա ամուսնանում է մի շատ բարի մարդու հետ։ His name was Miran. Նրա անունը լինում է Միհրան։ This was about 1915. Սա մոտավորապես 1915 թվականն է լինում։ They had 2 children. Նրանք երկու երեխա են ունենում։ One day, Մի օր the Turkish authorities came. թուրքական իշխանություններից գալիս են, They took the father. այդ ընտանիքի հորը տանում They never saw him again. ու նրան այս ընտանիքը այլևս չի տեսնում։ The son-in-law was in another village. Փեսան մի այլ գյուղում է լինում, He came quickly back to take care of the women. շատ արագ վերադառնում է, որպեսզի այդ կանանց համար խնամք տանի։ The authorities came Իշխանություններից գալիս են, and took him. նրան էլ են տանում։ Soon word came to the women. Word. They got word Շատ կարճ ժամանակից այս կանայք լսում են, իմանում են, that all of the men in their village had been killed որ իրենց գյուղի բոլոր տղամարդկանց in սպանել one են day. մեկ օրվա մեջ։ So the women are alone, Այդ կանայք մենակ են մնում, but they had a faith and a belief in Jesus բայց Christ. նրանք հավատ ունեին Տեր Հիսուս Քրիստոսի They հանդեպ։ knew God would protect them. Նրանք գիտեին, որ Աստված կպաշտպանի իրենց։ The Turkish governor Այդ of the province իրենց գավառապետը, թուրք գավառապետը loved this family, շատ էր սիրում այդ ընտանիքին։ and he had promised the father Եվ այդ ընտանիքի հորը խոստացել էր, that he would take care of his family. որ այդ ընտանիքի համար հոգ կտանի։ So he came to the family. He came Եվ to գալիս է visit, ընտանիքի մոտ, and he told the mother, եւ այդ ընտանիքի մորը ասում լուսաբեր, just become Muslim. ասում է դու ընդամենը դառիր Give up your մուսուլման, faith in Jesus Christ. էլ Հիսուս Քրիստոսին մի հավատա, Not in your heart, ոչ թե քո սրտում, just outwardly. ուղղակի բարձրաձայն ասա, Dress like a Muslim. մուսուլմանի նման Spit հագնվիր, on the Bible. Spit. թքիր Spit on the Bible. Աստվածաշնչի վրա, Deny Christ, but just ուրացիր outwardly. Քրիստոսին, ուղղակի արտակնապես, Inwardly keep your faith. բայց ներքուստ քո հավատը պահիր։ The mother Այդ մայրը said, never. ասաց երբեք, That night, այդ երեկո Angel heard her mother praying Անժելը լսում է, թե ինչպես է մայրը on her աղոթում knees. ծնկների վրա։ Lord God, Տեր Աստված, please take my life before I ever deny you. խնդրում եմ կյանքս վերցրու, որ հանկարծ քեզ չուրանամ։
The next day, Հաջորդ օրը she took her daughters, վերցնում է իր she աղջիկներին, took her grandchildren, վերցնում է and թոռներին she began to go toward the place of execution եւ գնում է այդ ճանապարհով, որտեղ մարդկանց էին to սպանում give her life for her Lord. եւ գնում է, որ իր կյանքը հանձնի իր տիրոջը, But the governor բայց այդ գավառապետը came with a carriage, գալիս է կառքով, quickly grabbed them, նրանց արագ վերցնում, took them to his own home, տանում է իր իսկ տուն and soon took them to the mountains. եւ շատ կարճ ժամանակ անց նրանց տեղափոխում լեռներ And after 2 years, they escaped into Greece, into Athens, and lived in a refugee camp. եւ դրանից 2 տարի անց նրանք փախչում են Հունաստան եւ այնտեղ ապրում են փախստականների ճամբարում։ They were many years in this refugee camp in Athens. Այնտեղ երկար տարիներ Աթենքում Հունաստանում ապրում են այդ փախստականների ճամբարում And when Angel's oldest child, a boy, a son, Angel had a son. եւ Անժելը ավագ դուստր ինքը մի տղա ուներ։ I'm sorry, but now the mother had died. Ասեմ որ արդեն այդ ժամանակ այդ So now տարիներ անց Angel's the oldest. մայրը մահացած է լինում այդ լուսաբերը։ Ու հիմա Անժելը լինում է այդտեղ մեծը։ And she had a son, Նա մի որդի ուներ, a little son. փոքր որդի, But when he got old enough, he would go to the hotels in Athens and he would polish shoes. ու երբ որ որդին մի քիչ մեծանում է, որդին գնում է այդ Աթենքի հյուրանոցներում պտտվում մարդկանց կոշիկները փայլեցնում, To make a little bit of money որպեսզի մի քիչ փող աշխատի, to take back to his mother in the refugee camp. որպեսզի բերի այդ փողը տա փախստականների ճամբարում ապրող մայրիկին։ Some years passed. Տարիներ են անցնում, By this time, the young boy is 14 years old, արդեն այդ տղան 14 տարեկան է դառնում, and the Swiss government came and offered եւ Շվեյցարիայի իշխանություններից մարդիկ են գալիս եւ առաջարկում, that they would take so many Armenian boys to Switzerland to educate them. որ որոշ թվով հայ տղաների կտեղափոխեն Շվեյցարիա, որպեսզի նրանց կրթություն տան։ Switzerland has been very good to Armenia. Շվեյցարիան հայերի նկատմամբ շատ լավ վերաբերմունք է ունեցել։ So although his mother was extremely sad, Ու չնայած որ մայրը Անժելը շատ տխրում է, he went. բայց որդին գնում է։ Now she had no money. Հիմա նա մնում է առանց փող։ But he went to Switzerland, he was educated, Որդին գնում է Շվեյցարիա, կրթվում, but he was still searching. բայց տակավին որոնումների մեջ է լինում։ He even went to theological school when he graduated university. Եվ համալսարանը ավարտելուց հետո նույնիսկ գնում է աստվածաբանական կրթություն ստանալու։ All this time, his mother Angel is praying in a refugee camp. Ու այդ ամբողջ ժամանակաշրջանում նրա մայրը Անժելը այնտեղ փախստականների ճամբարում աղոթում էր։ This boy Ara, Այդ տղան, որի անունը Արա էր, married, ամուսնանում է, had children, երեխաներ է ունենում, started a school, մի դպրոց է very սկսում, good school, շատ լավ դպրոց, and invited his mother to come. ու հետո մայրիկին հրավիրում, որ գա իր մոտ։ But Ara was making one mistake after another with his life. Բայց Արան իր կյանքում մեկը մյուսից սխալներ էր գործում, մեկը մյուսի հետևից։ When the mother arrived, she found that her son was not living a godly life at all. Երբ որ մայրը գալիս է որդու մոտ ապրելու, տեսնում է, որ ամենևին էլ Աստծուն հաճելի կյանք չի ապրում։ This saddened her. Դրանից տխրում է նա։ The only Christian she could find Միակը հավատացյալները, որ կարող էր հանդիպեր գտներ, was the old Swiss gardener. դա մի ծեր շվեյցարացի այգեպանն էր։ So she would invite him in, Այդ մարդուն հրավիրում էր տուն, and they would go into the living room, մտնում էին հյուրասենյակ, and they would kneel together միասին ծնկում էին, beside a little chair. մի փոքր աթոռի մոտ, We had that chair for many years, and it is streaked with tears. այդ աթոռը մենք երկար տարիներ ունեինք ու դրա վրա այդ արդյունքների հետքերը կային։ Ara was angry. Ու այդպես աղոթքներ են անում։ Արան բարկանում է։ A proud Armenian, his mother praying with the gardener. Հպարտ հայ, ոնց կլինի մայրը այգեպանի հետ աղոթք է անում։ This kind gardener, every time Ara would leave the house, Բայց այդ բարի այգեպանը ամեն անգամ, երբ որ Արան տնից գնալիս է լինում, he would say, God bless you, brother. նրան միշտ ասում է. Աստված օրհնի քեզ, եղբայր։ Oh, this angered him even more. Դա Արային ավելի է բարկացնում։ But one day, Բայց մի օր God had a plan.
Աստված ասեմ, ծրագիր ուներ։ A friend put a book beside his bed. Նրա ընկերներից մեկը մի գիրք է դնում մահճակալի մոտ։ It was a book that had just been translated into the French language. Դա մի գիրք էր, որ նոր էր թարգմանվել ֆրանսերեն։ It was written by a young American preacher. Ու գիրքը գրել էր մի ամերիկացի երիտասարդ քարոզիչ։ And his name was Billy Graham. Անունը Billy Graham։ The book was Peace with God. Գրքի անունն էր Խաղաղություն Աստծո հետ։ Ara did not like Americans. Արան չէր սիրում And he ամերիկացիներին։ really didn't like American preachers. Մանավանդ չէր սիրում ամերիկացի քարոզիչներին։ But God had a plan. Աստված ծրագիր ուներ։ He read the book Նա կարդում է գիրքը, and he said, all right, if this book is true, ասում է լավ, եթե այս գիրքը ինչ որ ասում է ճիշտ է, I will accept it. ես կընդունեմ դա, And if I see a change in my life, ու եթե փոփոխություն տեսնեմ իմ կյանքում, then I will believe. այդ ժամանակ կհավատամ։ He began to see changes in his life. Եվ նա սկսում է փոփոխություններ տեսնել իր կյանքում։ And he came to faith in Jesus. Եվ սկսում է հավատալ Քրիստոսին։ Well, this man decided, Այդ Ara մարդը decided, Արան որոշում է that he wanted to do something for Switzerland. մի բան անել Շվեյցարիայի համար։ So he thought, the best thing I can do is something spiritual. Մտածում է, որ լավագույն բանը, որ կարող եմ անել, դա պետք է մի հոգևոր բան լինի։ So he said, I will invite Billy Graham to come to Switzerland. Ասում է Billy Graham-ին կհրավիրեմ, թող գա Շվեյցարիա։ So he began to follow my father around the world, Եվ ամբողջ աշխարհով սկսում է հորս հետևել։ asking him, please come to Switzerland. Խնդրելով նրան, խնդրում եմ, արի Շվեյցարիա։ Finally, my father said yes. Վերջապես հայրս ասում է այո։ And because my father was going to be in Europe for 3 or 4 months, Եվ քանի որ հայրս մի 3-4 ամսով լինելու էր Եվրոպայում, we as a family went with him. մենք էլ ամբողջ ընտանիքով գնացինք նրա հետ։ We stayed in Switzerland, Մենք մնացինք Շվեյցարիայում, close to this family. այդ ընտանիքին մոտ էինք They had ապրում։ 8 children. Նրանք 8 երեխա ունեին, The oldest was a young man ավագը երիտասարդ տղա էր, by the name of Stefan. անունը Ստեֆան։ I was 14 years old. Ես այդ ժամանակ 14 տարեկան էի։ We had a wonderful summer. Մենք այդ ժամանակ մի լավ ամառ I անցկացրինք։ never talked to the young man by myself. Ես ինքս այդ երիտասարդի հետ He was older than I was. չզրուցեցի, ինձնից մեծ էր։ I had a boyfriend in America. Եվ ես Ամերիկայում սիրած տղա ունեի։ I wasn't interested. Նա ինձ բոլորովին հետաքրքիր չէր։ So we came back to America. Հետո վերադարձանք Ամերիկա։ 3 years passed. 3 տարի անցավ։ I had never got a letter. Ես ոչ մի նամակ չստացա, I never got a telegram. ոչ մի հեռագիր չստացա, I never got any flowers. ոչ մի I ծաղկեփունջ never got a չստացա, telephone call. ոչ մի հեռախոսազանգ չստացա, But I got finally one letter. վերջապես մի նամակ ստացա։ And in this letter, this oldest boy was asking me to marry him. Եվ այդ նամակում այդ ընտանիքի ավագ որդին խնդրում էր, որ իր հետ ամուսնանամ։ My parents, Ծնողներս, I don't know whether, I know it has to be God. ասեմ, որ գիտեմ, որ դա Աստված էր։ But sometimes I look back and I think maybe they were crazy. Բայց երբեմն հետ եմ նայում, ասում եմ, ինչ խենթ բան էր, որ իրենք արեցին։ What family, what American Ինչ family, ընտանիք, ինչ ամերիկյան ընտանիք, what American parent ինչ ամերիկացի ծնող agrees that their young կհամաձայնվի, daughter որ իրենց այդ երիտասարդ դուստրը marry someone she doesn't know, ամուսնանա մեկի հետ, ում չի ճանաչում։ move to a country she's never lived in, Հետո տեղափոխվի մի երկիր, doesn't որտեղ speak the երբեք language, չի ապրել, այդ երկրի լեզուն չգիտի։ but Բայց they said, Ջիջի, you make the decision. նրանք ինձ ասացին, Ջիջի, դու որոշիր։ I began to pray. Ես սկսեցի աղոթել։ So it was Christmas time. Սուրբ ծննդյան օրերն էին։ So I thought, I can't say yes until I have met this man. Ասում եմ, ես ոնց այո I need ասեմ, to talk to մինչև him. I need to see if չհանդիպեմ, I like him. հետը չխոսեմ, մինչև մի քիչ չհավանեմ։ So I went to my mother and I said, let's invite him for Christmas. Գնացի մայրիկիս ասացի, գիտես,
Եկեք նրան հրավիրենք Սուրբ Ծննդյան օրերին։ She said, no, you have this other boyfriend, so you will not feel anything for this man. Ասաց չէ, դու ուրիշին ես հավանում, ոչ մի զգացմունք չի առաջանա այս տղայի հանդեպ։ I said, but I need to meet him. Բայց ասում եմ, բայց ինձ պետք է որ շփվեմ, հետը հանդիպեմ։ So I said, I left mother cooking in the kitchen. Մայրիկից թողեցի, որ խոհանոցում ճաշերը եփի։ I went to see daddy. Գնացի պապային տեսնելու։ Daddy said, why not? Հայրիկս ասաց, ինչու ոչ։ So he called on the telephone. Հեռախոսով զանգեց։ He forgot there was 6 hours time change. Մոռացել էր, որ 6 ժամվա տարբերություն կա։ He woke the family up. Այդ ամբողջ ընտանիքին քնից հանեց։ The person went to Stefan's door and knocked Եվ այդ անձնավորությունը մոտենում է Ստեֆանի դուռը թակում and said, Billy Graham is on the phone. եւ ասում է Բիլի Գրեհմն է զանգել He wants you to come for Christmas. եւ ուզում է հրավիրել Սուրբ Ծննդին And he did. եւ նա եկավ I began to pray very hard. Ես սկսեցի ջանադրաբար աղոթել The Lord gave me one verse, Տերը ինձ մի սուրբ գրային խոսք տվեց Isaiah, Եսայայից first chapter, առաջին գլխից where it says, if you are willing որտեղ ասվում է եթե կամենաս and if you are obedient, ու եթե հնազանդ լինես you will eat the fruit of the land. դու այդ երկրի պտուղը կուտես I knew I was willing. Ես գիտեի որ հոժար եմ I knew I was willing to do whatever God asked me to do. Գիտեի որ հոժար եմ անելու ամեն բան ինչ որ Աստված կասեր I had known him since I was 4 years old. Ես Աստծուն ճանաչել էի արդեն գիտեի նրան 4 տարեկանից I had loved him all those years. Այդ բոլոր տարիներին սիրել էի նրան I had gone to boarding school at 12 years old. 12 տարեկանում ես այդ հատուկ դպրոց էի գնացել While I was in that boarding school, Jesus Christ became my best friend. Եվ այդ դպրոցում սովորելու ժամանակ էլ Հիսուս Քրիստոսը իմ լավագույն ընկերն էր դարձել So I began to pray. Այսպիսով ես սկսեցի աղոթել Lord, please tell me. Give me an answer. Խնդրում եմ ասա ինձ պատասխան տուր My father would irritate me Հայրս ինձ բարկացնում էր because he liked this young man. որտեվ հավանում էր այդ երիտասարդին So I would come down in the morning for breakfast Առավոտյան գնում էի նախաճաշին and he would say, oh, look at a beautiful Swiss morning this morning. Օ, էս ինչ գեղեցիկ առավոտ կլիներ Շվեյցարիայում այսօր I said, Daddy, I need to pray about Ասում էի this. հայրիկ ինձ պետք է որ դու աղոթես Don't դրա push համար me. ինձ մի ստիպիր ինձ մի հրիր But a few days later, բայց մի քանի օր անց Stefan came. Ստեֆանը եկավ I went to the airport. գնացի օթակայան It was about a 2-hour drive. մոտավորապես 2 ժամվա ճանապարհ I էր had no idea what I was going to say, գաղափար անգամ չունեի ինչ էի ասելու but I prayed. բայց աղոթում էի I got to the airport. հասա օթակայան In those days, airplanes had stairs. այդ օրերին օթակայանների այդ աստիճանները որ կային And when I saw him come out երբ որ ես տեսա and նրան start to իջնելիս descend the stairs, ու երբ որ աստիճան առ աստիճան իջնում էր God has never spoken to me audibly. Աստված ինձ հետ երբեք լսելի բարձր ձայնով չէր խոսել But I knew deep in my spirit that God was saying, Ջիջի, you are to say yes. բայց իմ հոգու խորքում վստահաբար գիտեի որ Աստված ինձ ասում էր Ջիջի պիտի ասես այո So, I'm going to tell some more funny things. Հիմա ես ավելի ծաղելի բաներ ավելի ուրախ բաներ կպատմեմ Remember, I had had a boyfriend. Հիշում եք չէ ասել էի սիրած տղա ունեի I get in the car, I get to the car, ահա and I say to him, God has said that I can say yes. նրա հետ մեքենան նստեցի եւ ասացի Աստված ինձ ասել է որ այո ասեմ He said, oh, good. ասեց շատ լավ So he goes in his luggage, գնում է իր ճամպրուկները he վերցնելու pulls out a ring, a ring. հանում է մատանին He throws it in my lap. ու սենց գցում գոքս I said, well, timidly, I said, you know, in America, ես usually երկչոտաբար ասում գիտես the սովորաբար man puts ամերիկան the ring on the girl's finger. տղամարդը մատանին դնում է աղջկա մատին He said, no problem. սենց խնդիր չկա So he's driving with one hand, մի ձեռքով քշում է մեքենան shoving the ring on my finger with the other. մյուս ձեռքով էլ մատանին դնում մատիս
So then I timidly Հետո այսպես երկչոտաբար reached up and kissed him on the cheek, այսպես նրա sense just on the cheek, աչիկ արեցի թշին and said thank you. ու ասացի շնորհակալ եմ He said, ինքը ասաց I have decided we will not kiss until we are married. Ես որոշել եմ որ մենք չենք համբուրվելու մինչև չամուսնանանք I'm thinking, God, did I really hear you right? ու ասում եմ Տեր Աստված միթե քեզ ճիշտ եմ լսել The next morning, հաջորդ առավոտյան we're very casual in our home, you know. We're very casual. Մեր ընտանիքում մենք այսպես հասարակ ենք սովորական But he came բայց in a ինքը suit and եկավ tie for կոստյումով breakfast. նախաճաշի համար կոստյումով եւ փողկապով I'm sure his father had given him strict orders. Վստահ եմ որ հայրիկն էր այդ ցուցումները իրան He խիստ went ձևով around- տվել I have 3 sisters 3 քույր ունեմ and a mother, of course. մայրս էր նաեւ 2 brothers. եւ նաեւ 2 եղբայր So ունեմ he went around the table. Սեղանի մոտով Each, եկավ each sister. Good morning. sisters were kissing or he Yeah, no, each sister he would kiss on each cheek. Հա ամեն քույրիկի երկու թուշիկն էլ այսպես պաչիկ էր անում The next sister, հանցնում հաջորդ քույրիկին երկու թուշիկներին բարի լույս my mother. մայրիկիս Good morning. բարի լույս երկու Me? կողմից Oh հասավին dear. ողջույն սիրելիս So But God had a plan. բայց Աստված ծրագիր ուներ I had no idea. I thought I would go back to college, to university. Գաղափարել չունեի ինչ կլինի մտածում էի նորից կգնամ Thought I would համալսարան finish my university. կավարտեմ համալսարանս And I thought that then we would have a long engagement. հետո մտածում էի կնշանադրվենք And then we երկար would marry. ժամանակ այդպես կլինենք հետո կամուսնանանք Well, բայց come to breakfast again one morning. նորից մի առավոտ գալիս է նախաճաշի My father's sitting there. հայրս նստած է այնտեղ Now remember, this is end of December. հիշում ենք որ սա դեկտեմբերի վերջն է He says, I think May would be a good time to get married. ասում է կարծում եմ մայիսը լավ ամիս կլինի 3.5 ամուսնանալու համար months. ընդամենը 3.5 I didn't know ամիս this man. չեմ ճանաչում այդ He տղային wouldn't kiss me. ինձ չի համբուրել We had a little bit of way to go. ավելի շատ ճանապարհ ունեինք But- գնալու On the 3rd of May, բայց մայիսի 3-ին we were married մենք ամուսնացանք in Switzerland. Շվեյցարիայում I was 17 years old. ես 17 տարեկան էի And it didn't end happily ever after. եւ ինչպես ասում են եւ հետո Many- երջանիկ ավարտ եղավ Many այդպես չէ trials, շատ դժվարություններ եղան many adjustments, շատ բաներ որ հարմարվեցին many disappointments, շատ հիասթափություններ and difficulties, դժվարություններ and having to learn a language for one. եւ նաեւ պետք է նաեւ լեզուն But սովորեի God had a plan. բայց Աստված ծրագիր ուներ And this is, I think, a big part of his plan. եւ ես կարծում եմ սա նրա ծրագրի մեծ մասն է I've done my part. ես իմ բաժինը արել եմ I have 7 Armenian children. ես 7 հայ երեխա ունեմ It gets better. հիմա ավելին ասեմ I have 20 Armenian grandchildren. 20 հայ թոռ ունեմ It gets better. Էլ ավելի է լավանում I have 8 Armenian great grandchildren 8 հայ ծոռ ունեմ so far. առայժմ So as you can tell, ինչպես կարող եք ասել I have a heart for Armenia. ես հայերի համար սիրտ ունեմ I prayed that before I got too old, the Lord would allow me to come to Armenia. Ես աղոթում էի, որ մինչև շատ ծերանալս Տերը հնարավորություն տա, որ գամ Հայաստան։ When that plane landed in Yerevan, Երբ որ օթանավը վայրեջ and I կատարեց saw that Երևանում, Mount Ararat, եւ տեսա Արարատ լեռը, I had tears. արդյունքներով լցվեցին աչքերս։ This is my land. Սա իմ երկիրն է։ The Lord gave me an Armenian name.
Տերը ինձ հայկական ազգանուն անուն է տվել Չիվիջյան. Չիվիջյան. That's our married name. Սա իմ ամուսնական ազգանունն է։ But before I quit, I don't want to leave it just with my story. I want to share a little bit. Իմ պատմությունով ուզում եմ մի քիչ կիսվել։ I want to share one or two things that I believe my father would want me to share with you. Մի քանի 2-3 բան եմ ուզում կիսվել, որ հավատում եմ հայրս կուզենար, որ ձեզ փոխանցեմ։ Yes, he preached to millions of people. Այո, նա միլիոնավոր մարդկանց է քարոզել։ He was the most humble man I've ever met. Նա ամենախոնար մարդն էր, որ ես երբևէ հանդիպել եմ։ He would tell us that he will be the last in line in heaven to meet Jesus. Նա մեզ ասում էր, որ երկնքում last on the line, The last. Yes. Շարքում Հիսուսին հանդիպողների մեջ վերջինն է լինելու շարքում կանգնած։ Because so many people helped him. Որովհետև այնքան շատ մարդիկ են իրեն օգնել։ And they didn't get the recognition. Եվ այդ մարդիկ ոչ մի համբավ ճանաչում չեն ստացել։ They didn't get the praise. Իրենք ոչ մի գովաբանություն չեն ստացել։ So I never heard him say my ministry. Եվ երբեք չեմ լսել, որ հայրս ասի իմ ծառայությունը։ First of all, it was God's ministry. Նախ եւ առաջ դա Աստծո ծառայությունն է։ Second of all, our ministry. Everybody that participated, from washing the floors to driving the cars. Երկրորդ հերթին նա միշտ ասում էր, սա մեր ծառայությունն է։ Ու բոլորը, ասենք հատակը լվացողը, մեքենան լվացողը, բոլորը նա անվանում էր, որ մեր ծառայությունն է։ They will all receive their reward. Այդ ամեն մեկը իր վարձքն է առնելու։ One day I was with my father. Մի օր հայրիկիս հետ էի։ And it was during a time in America when there was a big moral crisis. Մի ժամանակաշրջան էր, երբ որ Ամերիկայում բարոյական մի մեծ ճգնաժամ էր։ We were at a very important event. Մենք մի շատ կարևոր իրադարձության էինք մասնակցում։ Those involved in this moral crisis and really moral crisis. Ովքեր որ ներգրավված էին այդ ճգնաժամի մեջ։ Եվ այդ ժամանակ մի սկանդալ էր եղել։ They were at this place, at this event. Այդտեղ էին գտնվում նրանք։ And on the way home, Եվ տուն վերադառնալիս I said, Daddy, հարցրեցի հայրիկ, how do we as Christian believers ինչպես ենք մենք, որպես քրիստոնյա հավատացյալներ, deal with these kinds of cultural changes, especially the moral changes? գործ ունենալու այսպիսի մշակութային փոփոխությունների, հատկապես բարոյական առումով կատարվող փոփոխությունների հետ։ And he said, honey, Եվ նա ինձ ասաց, քաղցրս, the New Testament makes it very simple. Նոր կտակարանը դա պարզ ասում է։ The New Testament teaches Նոր կտակարանը սովորեցնում է։ our job is to love. Մեր գործը սիրելն է։ The Holy Spirit's job has to convict. Սուրբ Հոգու գործը հանդիմանելը, համոզելն է։ And God's job is to judge. Իսկ Աստծո գործը դատելն է։ Now, obviously, Ակնհայտ է։ and Bobby reminded me of this yesterday. Եվ այս մասին Բաբին ինձ երեք հիշեցրեց։ Obviously, if we come under conviction, Ակնհայտ է, որ երբ որ այդ հանդիմանությունը գա, we need to obey. մենք պիտի հնազանդվենք։ But it's not our job to judge. Բայց դատելու գործը մերը չէ։ John tells us in the scriptures that we will be known by our love. Հովանեսը Սուրբ գրքում մեզ ասում է, որ մեզ կճանաչեն մեր սիրով։ There are many laws in our country. Մեր երկրում շատ օրենքներ կան։ The laws are changing in America. Ամերիկայում այդ օրենքները փոխվում են։ It's becoming more and more difficult to be a Christian in America. Եվ Ամերիկայում գնալով ավելի դժվար բան է լինում քրիստոնյա հավատացյալ լինելը։ Christians are being under attack. Եվ քրիստոնյաների վրա գրոհներ են լինում։ But you know there's a verse Բայց in գիտեք, Galatians. Գաղատացիս գրքում մի խոսք կա։ You all know it. Դուք բոլորը դա գիտեք։ The fruit of the Spirit, Հոգու պտուղը, love, joy, սեր, peace, խնդություն, long-suffering, խաղաղություն, gentleness. ամփերատարություն, քաղցրություն, գիտեք դա But բոլորը։ we forget the little last phrase. Բայց մենք մոռանում ենք մի փոքր վերջին արտահայտությունը։ The last phrase says, against such there is no law. Ասում է այսպիսի բաների համար օրենք չկա։ No law can keep us from love. Ոչ մի օրենք մեզ չի կարող հետ պահել, որ սեր ունենանք, խաղաղություն, համբերատարություն ունենանք, քաղցրություն, հեզություն ունենանք։ No law. Ոչ մի օրենք չի կարողանա հետ պահել մեզ դրանից։ Նրանք մեզ կճանաչեն մեր սիրով։ No.
Before Daddy passed away, հայրս իր մահանալուց առաջ I was sitting beside him a few months before. Մահից մի քանի ամիս առաջ When he could still նստած էի communicate. այն ժամանակ երբ որ ինքը դեռևս կարողանում էր հաղորդակցվել He would sleep and wake ասենք up. քնում sleep, էր wake up. հետո արթնանում էր էլի էր He was խորը քնի մեջ մտնում տկար էր արդեն I started to leave the room. ու այդ օրը ես սկսեցի դուրս գալ սենյակից He called me back. նա ինձ հետ կանչեց I sat back down. ես եկա հետ նորից նստեցի He said, Ջիջի, նա ինձ ասաց Ջիջի you need to continue to focus. դու պետք է շարունակես կենտրոնանալ ուշադրությունդ կենտրոնացնել ասում եմ լավ հայրիկ What do you want me to focus on? ինչ ես ուզում ինչի վրա կենտրոնանամ He said, always continue to focus on the person of Jesus Christ and the cross of Jesus Christ. Միշտ շարունակիր ուշադրությունդ կենտրոնացնել Քրիստոս անձի վրա եւ Քրիստոսի խաչի վրա You know, գիտեք this is what Light, that Լուսաբերը, grandmother, Լուսաբերը, and Angel, Լուսաբերը, Անժելը this is what they Գիտեք, did. իրենք դա արեցին These two strong Armenian women, այդ երկու ուժեղ հայ կանայք taking the stand they did, աներեր կանգնելով իրենց դիրքի մեջ focusing on the cross, կենտրոնանալով խաչի վրա focusing on the person of Jesus Christ, կենտրոնանալով Հիսուս Քրիստոս անձի վրա being persistent, համառությամբ not giving up, չթուլանալով is the reason I'm here today. այն արեցին որի արդյունքում ես այսօր այստեղ եմ Yes. Another thing Daddy would say. մեկ այլ բան որ We հայրս encourage you. ասում էր ու կասեր ուզում եմ ձեզ քաջալերել Daddy used to speak in front of many, many Christian leaders and pastors, hundreds and thousands of them at one time. հայրս սովորաբար շատ քրիստոնյա առաջնորդների հովիվների առջև էր կանգնում հազարավորը մարդիկ էին հավաքվում նրան լսելու And they would always ask him, եւ նրան միշտ հարցնում էին who is going to be your successor? ով է լինելու քո հաջորդը քո հետևորդը And he would say, եւ նա ասում էր you դուք are my successor. դուք իմ հաջորդներն եք It's up to all of us to do our part. կախված է մեզնից որ ամեն մեկս մեր բաժինը կատարենք And then, եւ հետո in every stadium he ever preached at in the world, ամեն մարզադաշտում դահլիճում որտեղ որ նա as աշխարհում many կքարոզեր thousands of people that were there, ինչքան էլ որ հազարավոր մարդիկ հավաքվում էին he would stand with that long finger նա միշտ կանգնում էր այդ իր երկար մատը տարածում ձեռքը and he would մատով say, God loves you. ու ասում էր Աստված սիրում է քեզ God loves you. Աստված սիրում է քեզ God loves you. Աստված սիրում է քեզ God loves you. Աստված սիրում է քեզ And so do I. նույնը ես եմ ասում ձեզ